Երեք տարածվել է նախագահի Մամլոխ Խոսնակի հայտարարությունը, առանց որ նման պատրաստակամություն արտահայտել է։ Մնացյալ արձագանքները այդ հայտարարության կարծում եմ նախագահի հետ հանդիպումից խուսափելու քաղաքականություն։ Իշխանությունները 58% ձայները, որոնք մնացել են Սերժ Սարգսյանի և միջազգային բոլոր դիտորդական առաքելությունները պնդում են, որ այս ընտրությունները լավագույնն էին մեր նորագույն պատմության մեջ և Հայաստանի քաղաքական պատմության մեջ նոր էջ են իրականում բացել քաղաքական մշակույթի տեսակետից։ Պետք է սովորել ընդունել սեփական պարտությունը։ Ամբողջ նախընտրական քարոզարշավը մեր փաստացի թիվ 1 ընդդիմադիր մրցակիցը վարել շատ քաղաքակիրթ արևմտյան տեխնոլոգիաների լայն կիրառմամբ, և սա ենթադրում է, որ հետընտրական գործելավոճը նույնպես պետք է լինի այն մշակույթի շրջանակներում, որ այդ թեկնածուն փորձում էր ներմուծել Հայաստան։ Ցավալի է, երբ որ հետընտրական զարգացումների մշակույթը կարծես թե կրկնում է նախորդ բոլոր ընտրությունների այդ հետո եղած մշակույթները։ Այն դեպքում, երբ որ արևմտյան մշակույթը ենթադրում է, որ պարտված թեկնածուները առաջին են զանգանում և շնորհավորում ավտոստանդարտի իշխանության մեջ փոփոխելու են դեպքեր, և դա բացարձակ կապ չունի ընտրությունների արդյունքների հետ, այս կամ այն տեղամասում, այս կամ այն մարզում, այս կամ այն քաղաքում։ կարծում եմ վաղուց ասունացած պահ է, երբ որ ԱՅՈ որոշակի փոփոխություններ իշխանության ներսում տեղի կունենան, իշխանության բոլոր այն ճյուղերում, որոնց կազմավորման գործընթացը պայմանավորվում է նոր ընտրություններով, ընտրությունների արդյունքներով և հետընտրական նախագահի և հետընտրական լիազորություններով։ Սա ականայտ է։ Երկրի սորակարգում շատ ավելի լուրջ հարցեր կան, թեպետ շնորհակալ եմ, որ պարբերաբար ինձ այդ հարցը ուղում եք։ Կարծում եմ, որ դուք ինձ հետ շփվել աշխատել եք և միջին նախարար լինելու, և կշարունակենք այս ակտիվ շփումները նաև նախարար լինելուց հետո։ Ես կարծում եմ, որ այս հարցի վերջնական պատասխանը կարող եք ստանալ Հայաստանի Հանրապետական Խուսափության Կենտրոնական Գրասենյակում, կարող եմ ասել իմ անձնական կարծիքը։ Թեպետ այսօր օրենքով սահմանված կարգով ազատության հրապարակում թույլտված էր Հանրապետական Խուսափության հանրահավաքը, սակայն մեր գործընկերների երեկո հայտարարությունը, այն գործելավոճը, որ փորձում են որդեգրել, ստիպում է մեզ իմ կարծիքով հրաժարվել մեր օրինական հնարավորություններից, հնարավոր սադրանքներից, բախումներից և անիմաստ կրքերից խուսափելու համար։ Դեպետ նորից կրկնեմ օրենքով մերն է այդ հրապարակում այսօր հանդիպում իրականացնելու իրավունքը և Ռաֆի Հովանիսյանի և իր կողմնակիցների այնտեղ գտնվելը օրենքով սահմանված կարգով չէ։ Գիտեք ինչ, Հանրապետական կուսակցությունը ի տարբերություն շատ ու շատ քաղաքական ուժերի թասիբի գցելու կուսակցություն չէ, պետք չէ մեզ բզբզել և թամաշա անել։ Մենք գիտենք ինքներս ինչ ենք ուզում, ինչ ենք անում, ոնց ենք անում և ինչպիսի իրավական դաշտում ենք մեր գործողությունները տարածում։ Գնացեք նման տեսակ երեպլիկներով բզբզեք նորաթուխ, ինքնակոչ, ինքնահռչակ, քաղաքական միրից արտացած բազմաթիվ քննարկումներ։ Ես երեկ իմ խորը հիասթափությունը արտահայտեցի, որ կարծում եմ, արդեն ասացի, որ կարծում եմ, որ հետընտրական զարգացումները պետք է լինեին այն տրամաբանության մեջ, որ փորձում էր սերմանել այդ թեկնածու նախընտրական քարոզարշավի ընթացքում։ Չեմ ուզում ասել, որ նա խաբեց իր ընտրողին իր պոպուշ արևմտյան տեխնոլոգիաներով, բայց համենայն դեպս շատ կտրուկ ու զգալի էր փոփոխությունը, տրանսֆորմացիան նախընտրական, այսպես ասած, մոդեռն գրաֆիզ դեպի վատ իմաստով ավանդական պարտված ընդդիմադիր թեկնածուի կեցվածք Հայաստանում։ Ես բոլորս էլ գովում ենք, որովհետև իրականում դուրած է քարոզարշավը, շատ ավտոտեխնոլոգիաներ, շատ հուսադրող ապագա, առայն որ ընդդիմադիր դաշտում իրոք կստեղծվի ինչ-որ նոր քաղաքական մշակույթ։ Ես հասկանում եմ, գուցե Ռաֆի Հովանիսյան այլ հաշվարկներ ունի նույնպես։ Կարող եմ մտածել, որ այս հանրավակային շարժումը նպատակ ունի իր շուրջը սոսնձել բոլոր այն 37% ձայները, որ նա ստացել է, որովհետև իր տեխնոլոգները շատ լավ հասկանում են, որ դա ըմբոստ էլեկտորատն է, որը քվեարկել են դեմ Սերժ Սարգսյանի հիմնականում, և դա դեռ Ռաֆի Հովանիսյանի անձնական կապիտալը չի քաղաքական, և հետընտրական զարգացումները Ռաֆի Հովանիսյան կարող է տանել այն ուղղությամբ, որ իրականում դառնա ոչ թե այդ պահին 37% ձայն հավաքած ընդդիմադիր քաղաքական գործիչ, այլ այն քաղաքական գործիչ, որը տնօրինելու է այդ 37% ձայները հետընտրական շարժմանը։ Իհարկե, իր շահերը այստեղ բախվելու են ՀԱԿ-ի, ՀՅԴ-ի և մի շարք այլ քաղաքական ուժերի շահերը, որոնք այս ընթացքում չեմ կարծում, որ հեշտությամբ տան իրենց նախկին քաղաքական կապիտալ Ռաֆի Հովանիսյանին։ Դրանով եմ բացատրում նաև
իրենց ակտիվներ գրավում Երևանից միտինգներին, առնվազն երկու նպատակ հետապնդելով. Ա. Թույլ չտալ, որպեսզի անդիմադիր գործչի թիվ 1, այսպես ասած, Սանդրա թիվ 1 աստիճանը հասնի միանգամայն և կարողանան իրենք իրենց ձայները ընդդիմություն տեր կանգնել նաև հետագայում։ Երկրորդը փորձել, եթե զարգացումները գնան իրենց ուզած ճանապարով, շատ պատահի պահին, շատ գեղեցիկ ձևով Ռաֆի Հովհաննիսյանին պատկերավոր ասած հանել բեմահարթին։ Սա անալիզ է, նաև կարող եմ երրորդ անալիզը անել, ակնհայտ է նաև հետագայումը, որ Ռաֆի Հովհաննիսյանի կերպարը արևմտամետ քաղաքական գործչի կերպար է, այս կասեն ծայրահեղ արևմտամետ կերպար է, իսկ ընդդիմադիր ձայները տնօրինով խորհրդարանական ընտրությունային տնօրինող քաղաքական ուժերը հիմնականում հյուսիսային ռուսամետ կամ պրոռուսական քաղաքական գծի հետևորդներ են եղել, խոսքը գնում է Արգավաճ Հայաստանի մասին, ՀԱԿ-ի և դաշնակցության, ակնհայտ է նաև հետևյալը, որ Ռաֆի Հովհաննիսյանը և հետևից կանխատուժերը գուցե փորձեն Հայաստանում անդիմադիր էլեկտորատը դարձնել արևմտյան էլեկտորատ, և ակնհայտ է, որ այդ էլեկտորատի պարլամենտական տերերը, ձայների տերերը պետք է դադարեն չտան և չտան, կամ պետք է փորձեն իրենք իրենց միջամտությամբ պրոցեսները կատարել։ Ինչևէ, մենք ավելի շատ ականատես ենք լինում ոչ թե իշխանության համար պայքարի, ոչ քան ընդդիմադիր դաշտում առաջին, երկրորդ, երրորդ տեղի դիրքավորումներին, հատկապես հաշվի առնելով երևանյան գալիք ընտրությունները, որտեղ իրականում, եթե Ռաֆի Հովհաննիսյանը իր ժառանգությունը չկարողացավ լուրջ հայտ տալ, ապա մնացած 4 տարիների ընթացքում միակ քաղաքական հարթակը, որ կարողանալ է օգտագործել, դա խորհրդարանն է, որտեղ նրանք ունեն ընդամենը 3 մանդատ։ Այսինքն Ռաֆի Հովհաննիսյանը Երևանի ընտրություններով պետք է ապահովի, կարծում եմ, իր կուսակցության գալիք 4 տարիների քաղաքական ակտիվություն։